Բացի այն կրթությունից, որը բոլորի համար նույնն է, կամ շատերի համար նույնն է, ամեն մարդ պիտի ստանա իր ոգևորությունների, իր հետաքրքրությունների, իր երազանքների կրթությունը։ Պիտի սովորի ինքնուրույն այն բաները, որոնք իրեն դուր են գալիս։ Եւ ամեն ծնող պարտավոր է երեխայի ցանկացած ոգևորությունը առանց մեղադրելու, առանց երեխային սահմանափակելու, միայն եւ միայն ուղղորդելով, օգնելով, առաջ տանելով, վերածել կարողությունների փունջի, որովհետեւ մենք լավագույնս զարգանում ենք եւ լավագույնս սովորում ենք, երբ որ տարված ենք, երբ որ մի բան է մեր այդ պահի զբաղմունքը, որը մեզ ամբողջապես կլանում է։ Եվ միայն այդ դեպքում մենք կարողանում ենք զարգացնել մեր կարողությունները, տարատեսակ կարողությունները այնպես, որ շատերից առաջ ենք ընկնում։